առաջադրանք համայն աշխարհի հաշվիչ մեքենաներին և ճշգրիտ սարքերին։ Հաշվում եք, հաշվում, հաշվեցեք ապա, թե ինչ ալիքով, քանի վայրկյանում և քանի գրամ արյուն է հոսում աղջկա սրտից դեպի ամոթխած այտերը նրա, առաջ բերելով այն բռնկումը ջերմամիջուկյան, որ մինչև այսօր միամտաբար շիկնանք ենք կոչել։ Եվ կոսմիկական ճառագայթների ինչ հոսք է անցնում մեր մթնոլորտված աչքերի միջով, երբ հանկարծակի նրանք դիպչում են ուրիշ աչքերի, և այդ փոխադարձ ճառագայթումը վտանգավոր է մեր սրտի համար, թե օգտակար է։ Հաշվում եք, հաշվում։ Հաշվեցեք ապա, թե մեր ափերով քանի կիլովատ հոսանք ենք տվել երեխաների մազերին փափլիկ ու թաթիկներին, մեր սիրածների իրանին ճկուն, ուսերին նկուն մեր տատիկների, և մեր ստացածն ինչքան է պակաս կամ ինչքան ավել, թե չէ, հաշվում եք, հաշվում եք, հաշվում։ Հաշվեցեք, խնդրեմ, հաշվեցեք նաև, թե մեզնից մեկը գոնե իր կյանքում քանի կնոջ է տենչանքով նայել, քանիսին մաքուր մի հիացմունքով, քանիսին միայն եղբոր քնքշությամբ, թե չէ, հաշվում եք, հաշվում եք, հաշվում։ Մենք դեռ մի կարգին չգիտենք նույնիսկ, թե այդ ինչից է մարդը ծիծաղում, միմիայն մարդը, և ուրիշ ոչ մի կենդանի էակ։ Դուք մեր ծիծաղի ալիքների թիվն ասացեք, ապա ցույց տվեք նրա գույները պես-պես և քմծիծաղի ու քրքջոցի տարբերությունը հասկացրեք մեզ։ Էլեկտրոնական ձեր գանգով հուժկու ու ճառագայթուն անսպիտակյուծ կիկլոպյան բիբով տարրալուծեցեք կարոտն էլ, ապա բաղադրեցեք այն ծուխն էլ անտես, որ անջատվում է միշտ այդ կարոտից, և ուր եք հաշվում, թե չէ, հաշվում եք, հաշվում եք, հաշվում։ Այն թվականը նշեցեք հիմա, գեթ այն մոտավոր մոտալուտ տարին, երբ որ վերջապես ազգերը խոցված պիտի ողջանան ու ապաքինվեն, և վիրավորող ազգերն ստանան հատուցումն արդար ու չբեկանվող, թե չէ, շատերը քանի դար արդեն, հույսերը կտրած անողորմ Աստծուց, սպասում են դեռ, սպասում են դեռ։ Դուք նոր աստվածներ նոր ժամանակի, սուտ դուրս չգայիք գեթ դուք, դուք գոնե։ Հաշվեցեք ապա ու թիվն ասացեք երկրներ կապող այն կամուրջների, որոնց վրայով կուզեինք նաև մենք անցած լինել, բայց դեռ չենք անցել ու չենք անցնելու։ Եվ թիվն ասացեք մեր այն ժամերի անթիվ, անհամար, որ ծանր ու թեթև ժամանակներում կորան, գնացին ինչ-որ հերթերի ու երթերի մեջ, և ընթերցման մեջ այն բազմալեզու օրաթերթերի, որոնց սևաբոց գլխագրերից ամեն առավոտ հրանոթների կենտ աչքն է նայում մեր զույգ աչքերին։ Սուզանավերն են մեր տենչանքները հոգու մեջ սուզում, ջրածնային արկերն են ուզում մեր երակների կարմիր արյունից ճերմակ ջուր ծնել։ Այսքանից հետո պիտի որ հաշվեք և ասեք, թե դեռ քանի տոն ատոմ ճեղքելուց հետո հեշտ կարելի է այս երկրագնդի միջուկն էլ ճեղքել։ Պիտի որ հաշվեք, թե դեռ ինչ զենքեր ծնելուց հետո մայրը կզրկվի զավակ ծնելու կարողությունից։ Բարեկամաբար ասացեք նաև, քանի տարին մեկ աշխարհ է գալու այն անդերսենյան մանուկը, որից թագավորները պիտի իմանան, որ մերկ են իրենք, և խնդրեմ նաև ավելացրեք, այդ իմանալով թագավորները ծածկում են արդյոք մերկությունն իրենց, թե շարունակում կրկին մերկ մնալ և հակառակը կամեցողներին հարկադրում են աշխարհում ապրել կապված աչքերով։ Գուցե և ասեք, թե բեթհովենյան խլությունն արդյոք չի կապվում բնավ այն ահագնացող պայթյունների հետ, որ կատարվում է հիմա աշխարհում ու վեր աշխարհից, ու թե կապ ունի, խնդրեմ պարզեցեք, աշխարհը հիմա անթիվ, անհամար Բեթհովեններով կերջանկանա, թե կավելանա պարզապես թիվը խլացածների։ Մի վերջին անգամ հաշվեցեք, խնդրեմ, թե այդ ինչ ձևով, ինչ մեքենայի օգնությամբ բարի դեռ կարելի է մարդուն մարդ պահել և հետո միայն մարդուն դարձնել մարդ։